Հարգելի գործընկերներ, հյուրեր, սիրելի քաղաքացիներ, պետություն եկեղեցի հարաբերություններում ստեղծված ճգնաժամը իր վտանգավոր բնույթից բացի պետք է դիտարկել շատ ավելի լայն կոնտեքստում։ Ու այստեղ խնդիրը միայն իշխանության հրահրումների, հակապետական գործողությունների կամ թևայի առավել ևս հուզական կամ զգայուն դրսևորումների մասին չէ։ Սա առաջին հերթին այն մասին է, թե որտեղ է ավարտվում պետության լիազորությունները։ Սա առաջին հերթին վերաբերում է նրան, թե արդյոք մեր երկրում իրավունքը գործում է որպես սահման, թե որպես գործիք։ Եվ վերջապես սա վերաբերում է յուրաքանչյուր քաղաքացու անվտանգությանը, անկախ նրանից նա հայ առաքելական եկեղեցու հետևորդ է, թե ոչ։ Որովհետև եթե պետությունն այսօր կարող է կամայականորեն միջամտել եկեղեցու ներքին գործերին, հայրենիքը, եկեղեցին պաշտպանելու կամ դիրքորոշում արտահայտելու համար հոգևորականներ կալանավորել, ապա հասկանալի է, որ չունի որևէ բարդույթ կամ զսպող հանգամանք հատելու այն կարմիր գծերը, որը երկրին շատ ավելի են մոտեցնում անդառնալիության կետին։